շանթեր ուստանկերությունը և վիտամինը կումբը ներկայացնում են։ Շանթի եթերում կրկին մեր սիրելի հանդիսատեսը այստեղ եւ մեր սիրելի հյուրերը։ Իսկ եթե մեր հանդիսատեսը ունեցավ հյուրերը մեր շկով են, ես զգում եմ, քանի որ չեք տեսնում ովքեր են այստեղ, ես սաունդհաստ եմ։ Մտնեմ ով կա, չկա, ես էլ չեմ ճանաչում, էլ շատերին։ Արա Մարտիրոսյան, երկիչ շատ սիրված եւ կապո ծափարում են։ Ինչպե՞ս եք։ Լավ։ Լավ եք։ How are you? I'm very, very pleased to be in your show. Thank you very much for inviting us. Thank you very much. Կապոյի իսկական անունը Կարապետ է։ Is your real name Կարապետ? Ասմա հա? No. Պաստորին։ Պաստորին։ No, it's Patricio. Աչե, Patricio. Nice to know you. Nice to have you in Armenia. Excuse me. Nice to have you in Armenia. Oh, thank you very much. I'm very pleased to be here. I'm very, very excited to be here. Thank you. Thank you. Բան անգլերեն հայերեն բավական չի հասկանում։ Չէ։ Բայց հիմա որ ասեմ հայերեն, ինչ գիտես, այն principle-ն է, որ հայերը բոլորին սովորացում են, այդ նույն բառերն է ասելու։ Տարբերակ կա։ Ինչո՞ւ չհարցնեմ։ Ձեզ մեր մեջ պայմանավորվում է։ Չէ, մի քանի բառ գիտի։ Any words in Armenian? Any words? Any kind of. Go ahead, take a mic. Okay. No kfuz. Not a curse. Ուզում ես չասեմ, նայ։ Սրբություններ կան դալիճում, հա՞։ Ասի։ Go ahead. Go ahead. In Armenian, Sirunjan. Bravo. Not him though. No, not you though. Not you. Oh, thank you. Thank you. Ape bonses. Լավ եմ, շնորհակալություն։ Դեթի որ սկզբից ասեր, էլի։ Էլի։ Thank you. Լավ չեմ ուզում հարցնեմ, լուրջ։ Մերսի, ապե։ Ներվում եմ, ես տղա եմ, հասկան։ Արջան, կապոյ հետ եկել եք Հայաստան, ունեցել եք համերգ։ Մի երգը, որ մենք գիտենք, բալաբալաներ, էլի կա երգեր։ Դե այդ մեկը։ Համել բալաբալան է։ Համել բալաբալան։ Միջայլոց բալաբալայի տեսարանը նայեցինք, շատ սիրում ենք այդ աղջիկը, սևական աղջիկը, որ ձեզնից ո՞ր մեկը վերջում պարզեց, իրոք բալայր այդ աղջիկը, թե՞ չէ։ Այս սևական տղան։ Իրանք իրար հասկացան էլի։ Այս սևական տղան։ Մենք անդադարձել ենք ձեր տեսարանին, մինչ հետո գիտենք, մեր տեսարանում այդ սևական տղան դժվար պարզեր։ Որտե՞ս էս հասկնաս ինչի մասին եմ խոսում։ Լավ։ Շատ ուրախ ենք, որ դուք այսօր մեզ մոտ հյուր եք։ Գիտեմ, երևի կար ժամանակով եք եկել եւ հյուրընկալվել եք։ Ծափարում ենք Արա Մարտիրոսյանին եւ Կապոյին։ Մեզ մոտ այսօր հյուր է երգիչ Հարութ Բալյանը։ Ինչպե՞ս էս Հարութ։ Ողջույն, շատ լավ եմ, դուք ինչպե՞ս եք։ Շնորհակալություն։ Դու էլ վերջերս դուետ ունեիր, էլի մի սևական աղջիկա էդ։ Այո։ Չիոմա, չէ՞, եթե չեմ սխալվում անունը, Չիոմա։ Այո։ Համալիրում համերգ ուներ, Չիոմայի հետ էլ երգեցիր։ Այո։ Տոմսը ամբողջովին վաճառվել էր, ճիշտ է։ Ամբողջովին, այո։ Այդ աղջկան լուրջ այդքան սիրում են, հա։ Պարզվում է, որ այո։ Ինչպես անցավ համերգը, Հարութ։ Շատ լավ, շատ լավ։ Շատ լավ, հանդիսատես համոզված եմ, որ գոհ կլինի։ Շատ գոհ է, շատ։ Երկար ես լինելու Հայաստանում։ Չէ, երկրորից մեկնում եմ։ Ուր։ Լոս Անջելոս։ Անտեղ ես դու բնակվում։ Այո։ Գալիս ես, տանեմ քեզ էլ։ Ծափարում ենք Հարութ Բալյան։